September die Verschinterung etwas mijadep, oakisos, mi rasmakan mijadep chet, oaki hedatari hachtman midep chet. Da, kiste aprilian paterasmi, anuna deretzin mer shatheitni, rasmakan gortischner, leina mashtab diversia, kamchikitem, boy, razvedka boyem, martov hetachuzum, bei zirakanum, ein hetachuzum. Եվ թերևս հետախուզում էր մի քանի բան Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների որակը, Հայաստանի քաշը ՀԱՊԿ-ում, Հայաստանի պաշտպանվածության մակարդակը ապրիլյան պատերազմից հետո եւ նման բաներ։ Եվ այս կտրվածքով թերևս խոսելով պահպանվող ռիսկերի եւ 2017 թվականի ընթացքում սպասելի ռիսկերի մասին արժե մի քանի խնդրի անդրադառնալ։ Նախ առաջինը վերինաշտանի մտահոգիչ է, որ ապրիլյան պատերազմի նման իրադարձությունից հետո չեն փոխվել Հայաստանի և պաշտոնական, և նաև ոչ պաշտոնական քաղաքական համակարգի մոտեցումները Ղարաբաղյան խնդրում։ Մի բան, որը վերինաշտանի ռիսկային է, և չունեցավ իր հետևանքները։ Հասարակական մակարդակում անշուշտ քննարկումներ գնացին, դիրքորոշումների կարծրացումներ գնացին, տրված զոհերի, մեծ կորուստների եւ այլնի կապակցությամբ։ Չեմ խոսում այդ պատերազմում Հայաստանի համար ոչ անպատվաբեր ելքի համար պատասխանատու բարձրագույն հրամանատարներին պատասխանատվության ենթարկելու կամ իրավիճակը հանրության ներկայացնելու մասին, բայց համենայն դեպս դասեր չքաղվեցին և ցավոք սրտի ապրիլյան պատերազմը որևէ քաղաքական հետևանքի չբերեց Հայաստանի համար ոչ միայն միջազգային մասշտաբով, այլ անգամ այդպիսի հետևանք չունեցավ ներքաղաքական մակարդակով, ի նկատի ունեմ դիսկուրսները, հա՞։ Տեր Պետրոսյանի դիսկուրսը թերևս դրա լավագույն վկայությունն էր վերադարձ հին իրավիճակին և խաղի կանոններին, այսինքն Տեր Պետրոսյանը նաև փաստացի իր դիրքորոշմամբ ասեց, որ ինքը մնում է հին խաղի կանոնների շրջանակներում և հին դիսկուրսներին հավատարիմ։ Մյուս քաղաքական ուժերի լռությունը ընդհանրապես և քաղաքական գործիչների լռությունը կամ կրկին հին դիրքորոշումները շարունակելը թերևս արդեն պատկերացեք ինձ համար ոչ պակաս վտանգավոր և ոչ պակաս մտահոգիչ ռիսկ են, քան նույնիսկ ասենք ադրբեջանական ագրեսիան կամ դրա վտանգը, որովհետև նույն գործոնները, որոնք սնուցեցին ապրիլյան պատերազմը, այսօր էլ պահպանվում են նույն ձևով։ Ուրեմն Հայաստանի քաղաքական կամքի, Հայաստանի հասարակության հոգեբանական վիճակի վրա ազդելուն ուղղված ցավալի միջադեպ է, ինչպիսիք տարեվերջյան դիվերսիաներ։ Սա միշտ ակնհայտ է եղել, թե ինչու է Ադրբեջանը անում, որքան էլ խոսել ենք դրա հետապնդած նպատակների մասին, միևնույն է, դա իշխանությունների պետքը չի եղել, և տասնյակ տարիներ շարունակել են բանակցել հետևյալ ուրեմն բանաձևի շրջանակներում, բանակցություններ ուղեկցված զոհերով, ուղեկցված միջադեպերով։ Սա է եղել խաղի կանոնը։